Ինչ գնահատական կտակեն ամեն ինչին, ինչ կատարվեց սերանձի շուրջ կամ գուցե կատարվում է։ Այսպես, նախ գնահատականից սկսենք ձեր հարցի ուղղակի պատասխանից, դա բացարձակ ապարինություն էր, որ հաստատվեց երկու փաստաթղթով, առաջինը բարձր դատարանի, սահմանադրական դատարանի որոշմամբ, որ ինձ որպես ազգային ժողովի պատգամավոր իրանք չունեին կալանավորելու, և երկրորդը միջգերատեսչական վեսկական հանձնաժողովի որոշմամբ առողջական վիճակից ելնելով։ Սա այդ գնահատականն է, հակիրճ գնահատականն է։ Ես երկու բառ ասեմ, եթե դրանից հետո կցանկանաք հարցեր տալ, խնդրեմ սիրով կպատասխանեմ ձեր հարցերին։ Առողջական վիճակից ելնելով, նկատելի որոշակիորեն բարելավել է առողջական վիճակս, որ արդեն կարող եմ այսպես անցնել աշխատանքի, գալ ազգային ժողով, և միևնույն ժամանակ կարող եմ զբաղվել իմ սիրած աշխատանքով, ազգային ժողովի աշխատանքը, նշեմ, որ իմ առաջնահերթությունները չեն աշխատանքային, աշխատանքային առաջնահերթությունը իհարկե բժշկությունն է, բայց որպես ԱԺ պատգամավոր ես իրավունք ունեմ զբաղվելու բժշկության մեջ միայն գիտական և կրթական գործունեությամբ, այս ընթացքում մեծ հաճույքով զբաղվել եմ Երևանի պետական բժշկական համալսարանի վնասվածքաբանության օրթոպեդիայի ամբիոնի աշխատանքներով, շատ մեծ հաճույքով, ինչ որտեղ այդ ազատ ժամանակ ներեգություն ես, ինչ որտեղ այդ ազատ ժամանակը տնորինել եմ այդ ուղղվածության, և նաև գիտական աշխատանքներով բժշկության մեջ։ Երկրորդ, ինչ վերաբերում է, ես ակնկալելով ձեր հարցը, որևէ բան ինձ մոտ փոխվել է թե ոչ, իմ քաղաքացական դիրքորոշումը և իմ ուղղվածությունը, իմ մտածելակերպը որևէ փոփոխության այս ընթացքում չի ենթարկվել, այդ կալանավորումը որևէ ազդեցություն իմ հայացքների, իմ մտածելակերպի, իմ աշխարհայացքի, իմ հոգեկան իրավիճակի վրա չի թողել։ Շատ են գրում, որ պատրաստվում եք մանդատը վայր տնել, իշխանությունները այսպես ասած պայման են դրել ձեր առջև, որ թողնեք քաղաքականություն, իրենք էլ ձեզ հանգիստ թողնեն։ Ես իշխանությունների հետ որևէ կապ ոչ ուղղակի, ոչ էլ կողված չեմ ունեցել, ասեմ գիտություն, որ իշխանությունները չեմ փորձել որևէ կերպ կապի դուրս գալ այդ ուղությամբ, այդ ամեն ինչը լրիվ մտածածին հերյուրանքներ են, և այդ հարցին ես պատասխանել եմ արդեն Մարկ Տվենի խոսքերով, իմ մահվան մասին լուրերը խիստ չափազանցված են։